Նինոց Մինդայի մշակույթի տունը համարվում է մեր քաղաքի ամենագլխավոր մշակութային հաստատությունը։ Այն մշտապես ենթարկվում է վերանորոգման եւ բարեկարգման։ Վերջերս դահլիճի հնամաշ կոտրված նստարանները փոխարինվեցին ավելի բարվոք վիճակում գտնվող նստարաններով։ Մեր անցած թողարկման ժամանակ տեսանկարահանել ենք, թե ինչպես վարչության շենքի նստարանները տեղափոխվեցին մշակույթի տուն։ Այսօր արդեն դրանք տեղադրված են եւ ավելի գեղեցիկ, կոկիկ տեսք են հաղորդում դահլիճին։ Նշենք, որ փոխարինված նստարանները կհանձնվեն գյուղական ակումբներին։ Մերիայի կողմից ենք ստացել նվիրատվություն եղել։ Այս նստարանները 240 հատ մենք արդեն տեղադրել ենք, 3 ենք վերջացել եւ նորմալ վիճակում են 240 հատ։ Նոր ենք ստացել 20-ը, 40 հատել ունենք առաջ ենք ստացել։ Մոտավորապես 260 հատ այս նստարան ունենք մենք։ Արդեն պատրաստ է եւ առաջի համերգին ժամանակը շուտով տեսնիք է ինչ վիճակում են։ Շատ լավ վիճակում են։ Էլի գուզեմ ասել շնորհակալություն հանել Մերիային, որ մեզի տարին ես լավ նստարան է։ Միտք ունենք առաջ համերգը մարդի 8-ին, արդեն ես սկսել աշխատանքը, մարդի 8-ին արդեն համերգ կունենք, առաջի համերգ կունենք։